nicht gehen mit. Aber ich habe die Arbeit in Paschmann nachher Hargangi durchgemacht. Ich habe in Iran, Dambaran, ich beschäftige mich auch sehr mit den islamischen Harapetitionen, nicht nur mit den islamischen Harapetitionen, sondern auch mit den Skapaktionen, die wir in der Weizelution haben. Dambaran, ich habe nachher das Fazit, Handipum, es ist Iranakan Achpioneri, haben wir in der Iran-islamischen Harapetitionen, Hortaran, ich habe nachher Ali Larijani, Naev Handipum, nachher das Fazit, Iran-islamischen Harapetitionen, Haikakan Hamanki, Hai Hamanki, Nerkatschneri, այս կանը կապված երրորդի այդի օրը կարգի այդ արարված մասի հետ, այն մասի հետ, որը ամենայն դեպս հրապարակումներում արդարձվել է հայկական և իրանական դրատվան միջոցներում, կարևորության մասին փորձեմ խոսել, վերջին անգամ պաշտպանության նախարարի մակարդակով պաշտոնական այդ իրան-իսլամական հանրապետություն տեղի էր ունեցել 7 տարի առաջ, այս տարիների ընթացքում, 7 տարիների ընթացքում տեղի են ունեցել որոշակի աշխարհակահաղական զարգացումներ տարածաշրջանում, որոշակի փոփոխություններ նաև ռազմական իմաստով, ռազմական ոլորտում, և բնականաբար այս այցելության ընթացքում տեղի ունեցած քննարկումները ենթադրում են, որ եղել են ավելի առարկայական, եթե հաշվի առնենք, որ հավանաբար և մեծ է հավանականությունը, որ բացի հայտարարված մասից կա նաև անդրկուլիսյան հատված բանակցությունների, թե Իրանի, թե Հայաստանի շահերը բավական համադրելի են այս պահին տարածաշրջանում կապված պայքարի ընդանուր օբյեկտի գործության հետ, վերջին, որպես օրինակ նշեմ, վերջին 5 տարիների ընթացքում ադրբեջանական հանրապետության տարածքից տեղի է ունեցել անօտաճու, իսրայելական արտադրության անօտաճու թռչող սարքերի օգտագործում թե Հայաստանի հանրապետության, թե Իրանի իսլամական հանրապետության դեմ, տեղի ունեցածը, հա, վերջին 7 տարիների, 5 տարիների կներեք մասին է խոսքը, 2014 թվականին օգոստոս ամսին Նախիջևանի տարածքից տեղի ունեցել իսրայելական արտադրության այս անօտաճուների օգտագործում իրանական տարածքի, իրանական տարածքում, ապա նաև Հայաստանի Հանրապետության դեմ է տեղի ունեցել սրանց օգտագործում, թե քառորդյա պատերազմի ժամանակ և թե ավելի վաղ 2011 թվականին, այս առումով ենթադրելի է, որ պետք է տեղի ունենար որոշակի բանակցություններ նաև այս խնդրի շուրջ, սրանց դեմ պայքարում չափազանց կարևոր է ֆիզիկական տեսքի, հա, անօտաճուների ֆիզիկական տեսքի մասին բավականաչափ մանրամասն տեղեկության տրամադրումը, իսկ Հայաստանը և Իրանը այս առումով կարող են համագործակցել, որովհետև թե իրանական կողմը կարողացել է վնասազերծել և ստանալ այդ սարքերից հստակ պատկերներ, թե նաև հայկական կողմը ենթադրվում է, որ Իրանը շահագրգռված է ռազմական ոլորտում համագործակցության առումով, նաև այլ խնդիրների առկայությամբ կապված հայտնի ադրպատականյան խնդրի հետ, հա, որը շատ հայտնի է և այստեղ ևս հսկայական խնդիրներ կան, պանթյուրկական հոսանքների հետ կապված, և այս համատեքստում ժամանակն է ավելի լուրջ և ավելի առարկայական համագործակցության նաև ռազմական ոլորտում, ասվածը թերևս կարելի է լրացնել նաև հայ-իրանական հարաբերությունների ընդանուր վիճակի նկարագրմամբ, հա, Հայաստանի անկախության պահից սկսած 1991 թվականից հայ-իրանական հարաբերությունները զարգանում են բավական դինամիկ, և այս համատեքստում ևս ժամանակն է համագործակցել նաև ռազմական ոլորտում, հեռանկարներից, հա, թերևս կարելի է նշել ռազմաարդյունաբերական ոլորտում հնարավոր համագործակցության հնարավորությունը, քանի որ թե Հայաստանի, թե Իրանի իսլամական հանրապետության գիտահետազոտական պոտենցիալը թույլ է տալիս ենթադրել նմանատիպ համագործակցության հնարավորություն ռազմաուսումնական ոլորտում, համագործակցության հնարավորություն հեռանկարում, որոնք այնուամենայնիվ պաշտոնական հայտարարություններում չեն տեսնում, սրա համար կարելի է բերել տարբեր պատճառներ, մասնավորապես խնդիրը ավելի շատ կապված է Իրանի իսլամական հանրապետության
հայտարարությունների մակարդակում դիշք որոշումների հետ, քանի որ գիտեք, ադրբեջանական հանրապետության բնակչության 85%-ը շիայա դավան է, և այս համատեքստում բավական շահարկվում է հայ-իրանական համագործակցությունը, հատկապես դա ավելի մեծ շարքումների տեղի կտա ռազմական համագործակցության դեպքում. Այս համատեքստում հենց այս օրերին տեսնում ենք ադրբեջանական հանրապետությունում արդեն իսկ շարքումներ, ինչպես եղել է նախկինում, այնպես էլ այս պահին ևս։ Զանգվածային լրատվամիջոցներում տեղ գտած շատ դերական են, անընդհատ շեշտվում է այն հանգամանքը, որ Հայաստանի անկախությունից ի վեր, 1991 թվականից ի վեր, Հայաստանի և Իրանի միջև կառուցվել են բարեկամական հարաբերություններ, սերտ հարաբերություններ, և այդ հարաբերությունները զարգանում են շատ դինամիկ։ Ըստ էության, հայ-իրանական հարաբերություններում, եթե նայենք 91 թվականից մինչև այսօր, չկան վայրեջներ, հա, հիմնականում տեսնում ենք վերընթաց կորով զարգացած հարաբերություններ, և սա անընդհատ իրանական լրատվամիջոցներում ևս նշվում է, ես թերևս չհանրադարձա հայտարարությունների նախարարների կատարած, որը ևս հետաքրքիր է պարունակած ուղերձներով, իրանական կողմի, հա, Իրանի իսլամական հանրապետության պաշտպանության և զինված ուժերի աջակցման նախարարի Հոսեին Տեղանի խոսքում, հա, տեղ գտավ ուղերձ կապված տարածաշրջանում հակամարտությունների ռազմական ճանապարհով լուծման անթույլատրելիության և հատկապես իրանական կողմի համար անընդունելի լինելու հետ կապված, սա ինքնին շատ խոսում է, այսինքն այս հայտարարությունից արդեն իսկ պարզ է, որ երկխոսության թեմաներից մեկը եղել է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, և իրանական կողմը այս անգամ ևս, ինչպես Հասան Ռուհանին Հայաստանում, այնպես էլ Իրանի պաշտպանության նախարարը իրենց երկրում հստակ շեշտադրեցին, որ Իրանի համար անընդունելի է հակամարտության ռազմական ճանապարհով լուծումը, և միանշանակ այս դեպքում ևս խրախուսվում է բանակցությունների և երկխոսությունների ճանապարհով խնդրի լուծման կարևորությունը, ընդ որում Իրանը պաշտպանության նախարարի մակարդակով հայտարարեց կրկին ևս մեկ անգամ, որ Իրանը պատրաստ է և անում է իրենից կախված ամեն ինչ խնդրի խաղաղ ճանապարհով լուծման համար։